Գյումրեցի Լուսինե Ավետիսյանը հունվարի 12-ին կորցրել է ծնողներին, քրոջը, եղբոր ընտանիքին։ Ավետիսյան ընտանիքի իրավահաջորդը ամենօր սպասում է տեղեկատվության։ Ես ամեն օր պարկել քնելուց մտածում եմ, որ հինցի ինձ կզանգեն ու ինչ-որ բան կասեն, ոչ մեկ չի զանգում։ Գյումրու սպանդից 45 օր է անցել, բազմաթիվ պատասխաններ դեռևս չկան։ Իրավահաջորդները շեշտում են, իրենց համար խիստ կասկածելի է նաև դեպքի օրը ռուսին ծառայող Պերմյակովի մենակ լինելու հանգամանքը։ Մենք մենակ տեղյակ են, որ երեք հատ հեռախոս անհայտացել, դիտի որը պարկանել է տան տիրոջը, մեկը Հասմիկ Ավետիսյանին, ես ճանաչել եմ հեռախոսը, մեկը Արմեն Ավետիսյանին, որը տվել է, նվիրել է իր կնոջը, իսկ այն մյուս հեռախոսը ես չգիտեմ ու նա պարկանել։ Ավետիսյանների ընտանիքի իրավահաջորդների ներկայացուցիչ Երեմ Սարգսյանը բազմաթիվ միջնորդություններ է ներկայացրել նախաքննական մարմնին մի շարք հանգամանքներ պարզելու համար, մասնավորապես սահմանահատման հետ կապված միջնորդության քննարկումը հետաձգվել է։ Պատճառաբանությունը կայացել է հենց հետևյալում, որ սպանության այդ գործով անհրաժեշտ բոլոր քնչական դատավարական գործողությունները կատարվում են, և եթե հիմքեր լինեն քրեական գործ հարուցելու, քրեական հետապնդում հարուցելու կամ հետապնդում չիրականացնելու առումով, ապա համապատասխան որոշում կայացվի։ Ավետիսյան ընտանիքի իրավահաջորդները կքննարկեն իրենց հետագա անելիքները։ Մասնավորապես պարզ կլինի, կդիմեն գլխավոր դատախազ Գևոր Կոստանյանին, Պերմյակովին հայկական կողմին հանձնելու գործընթացի հետ կապված, թե ոչ։